Նոր Կտակարանի ձևակերպումը, որ ես հաճախ եմ օգտագործում, պիտի նայեք, պիտի նայեք եւ պիտի չտեսնեք։ Մայր Աթոռի ազատագրման գործընթացը սկսել է, ընթանում է եւ անխուսափելիորեն հասնելու է տեղ։ Հոգեվոր հավաքը դե ամեն կիրակի հոգեվոր հավաքը հենց հոգեվոր հավաք է։ Դե գիտեք, Էջմիածնի կենտրոնական հրապարակի գաղափարը դեռ ընթացքի մեջ է, կտեսնենք, կտեսնենք։ Նկատի ունեմ, գիտեք ինչ, այդ բաները, որ հայտարարվում է, ի վերջո պետքա նաև արձանագրել, որ դա նաև երկխոսություն է, չէ, հանրության հետ, եւ նաև որոշակի այդ գաղափարին հաջորդում են ուրիշ գաղափարներ, այդ գաղափարներին արձագանքելով մարդիկ ուրիշ առաջարկ են անում։ Այսինքն ամեն ինչ տենց կարծրացած չի եւ ինքը ճկուն պրոցես է։ Նկատի ունեմ, այնպես չի, որ որևէ որոշմամբ հաստատել ենք, որ էս, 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 էս։ Կարևորը, որ Հայաստանում հիմա ընդհանուր առմամբ ես պիտի ուրախությամբ եւ գոհունակությամբ արձանագրեմ, որ հոգեվոր նորոգման գործընթաց է տեղի ունենում։ Ես ձեզ ուրիշ բան ասեմ, ես անձամբ մի քիչ այդ անձնական ընկալումը, ես ուրախ եմ առաջին հերթին նրա համար, որ իմ հոգեվոր կյանքը այսօր լիարժեք վերականգնվել է։